Հա, մենք հասել ենք Գյումրի։ Չէ, այն ընկերուհիներիս հետ եմ, որ դու թողում ես իրանց հետ շփվեմ, ոչ թե այն մյուսների։ Հա, այն մյուսները ես հասկանում եմ, քեզ քանդում էին մեզ, հա, իրանց լսում էի, մի քիչ ցենց ինձ ազատ էի զգում, բան, հա, համա։ Մի հատ երեխեք կանգնեք սելֆի անենք, անհանգստանում ա, էլի, ձեր հետ եմ, ձեր հետ չեմ։ Կյանքս, հա, հասանք հյուրատուն, մտնենք տեղավորվենք, կզանգեմ, լավ։ Հա ջան, հա ջան, չէ, հələ չենք մտել սենյակ։ Հա, կզանգեմ, հեսա որ մտնենք։ Երեխեք, շատ լավ ա, դուք կարաք ստեղ քնեք, ես էլ ստեղ դիվանը կբացենք, ստեղ կքնենք, թե գիշեր ես պիտի վիդեո քոլով զանգեմ իրան, նայի թե ես ոնց եմ քնում, էլի։ Կյանքս, Գյումրիի հենց սրտում ենք, սենց կենտրոնական տեղ ա։ Վայ, հենա, եկել ես ստուգես։ Հա, հասել ենք, հասել ենք, հա, աղջիկներով ենք մենակ։ Հա, մեռնեմ ջանին։ Լսի, այն որ առանց քեզ ոչ չի պատկերացնում, քեզ չի ուզում որ շփվես ուրիշների հետ։ Բարի։ Չէ, չէ, քո նշանածը էլի, քո ոնց ա ինքը քեզ Ինչ վերաբերվում։ բառ ա, չեմ կարող գուշակել։ Վայ, դե խանդոտ։ Խանդոտ, ի՞նչն ա խանդոտ իմի, վայ, ես հոգատար, ես է հոգատար բառի վրա եմ գնացել։ Անկաց հենց էս Զերո հյուրատանը որ մնում ենք, ներքևը իրան Զերո ռեստորանն ա, տե նստենք մի կտոր հաց ուտենք, շատ լավ խոհանոց ունեն։ Չէ, չէ, մատուցողը աղջիկ ա։ Հա, համաձայն եմ, աղջիկը ավելի լավ են սպասարկում։ Անհանգստանում ես, հանգիստ է, այստեղ Զերոյով լավ են սպասարկում մեզ։